Տասնյակ ստարտափներից հենց նրանց BioCentric AI ստարտափի թիմին հաջողվեց առաջին պատվավոր տեղը զբաղեցնել ներուժ 3 ծրագրում։ 2022-ին Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության և Իմքայլի հիմնադրամի համատեղ ջանքերով իրականացված ծրագրի շրջանակում ստարտափին հատկացվեց 20 միլիոն դրամ աջակցություն։ Հիմա, երբ գաղափարից իրականացում քայլն արված է, թիմն արդեն որոշ արդյունքներ է գրանցել։ Այս ժամանակահատվածում մենք փորձել ենք բավականին դավացնել մեր տեխնիկական ալգորիթմիկ հատվածը ծրագրի, ինչպես նաև թարմացնել մեր սարքավորումները նորարարական հաշվողական ռեսուրսներով։ Այս ստարտափի շնորհիվ ցանկացած լաբորատոր փորձարկում կարելի է տեղափոխել վիրտուալ տիրույթ, հաշվարկել ֆիզիկա-քիմիական պարամետրեր և դրանց հիման վրա կատարել կանխատեսումներ։ Փորձում ենք համակարգչի մեջ մոդելավորել պոտենցիալ դեղերի, այսինքն միդոնավոր քիմիական միացությունների և նրանց ազդեցությունը մարդու օրգանիզմում գտնվող առանցքային թիրախների, սպիտակուցների հետ և գնահատականներ տալ։ 2022-ից մինչև այսօր ստարտափի շնորհիվ 6 աշխատատեղ է ստեղծվել։ Թիմում ներգրաված են մասնագետներ տարբեր ոլորտներից, մոլեկուլային կենսաբանությունից մինչև արհեստական բանականություն։ Ինչ վերաբերում է օրինակ այս սարքավորումը, Reactive Science ընկերության տնօրեն Վահե Օհանյանն է, ներուժ 3 ծրագրի երկրորդ պատվավոր տեղը նրանն էր։ Ծրագրից հետո Վահեն որոշեց ԱՄՆ-ից վերադառնալ Հայաստան, հիմնել այս դիագնոստիկ ախտորոշիչ լաբորատորիան։ Սարքավորումների մի մասն է ձեռք է բերել ստացած 15 միլիոն դրամ աջակցության շնորհիվ։ Ներուժի շրջանակն եմ գնել ենք PCR PCR անալիզատոր, չնայած մենք մի հատել ունենք, գնել ենք սառնանային և սառցանային այս միավորները և հիմնականում այս մանրապանական բոքսը, սրանք անհրաժեշտ և պարտադիր պայմաններ էին լաբորատորիայի համար։ Նորաստեղծ պիլոտային լաբորատորիայի հնարավորությունները Վահեն ներկայացրեց նաև Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ Ռուբեն Սիմոնյանին և Իմքայլի հիմնադրամի գործադիր տնօրեն Դավիթ Մկրտչյանին։ Կետ կա, վելա կոչվում է, խոսիկ։ Այդ վերակոչում վելը ջերմաստիճանը բարձրանում և իջնում է, որի ընթացքում ԴՆԹ-ն բազմապատկվում է։ Լաբորատորիայում կաշխատի 3 մասնագետ, եւս 3-ը ծրագրում են ունենալ հավաքագրման կետերում։ Վահեն նպատակ ունի նաև ռեագենտների արտադրություն սկսել Հայաստանում, որը հնարավորություն կտա հայաստանյան լաբորատորիաներին և հուշաստատություններին ավելի թարմ ռեագենտներ ձեռք բերել։ Այս պրոտոտիպային սարքերի միջոցով AT&T ստարտափի հիմնադիր Արտակ Աբրահամյանն առաջարկում է հերաբժշկությունն ավելի հասանելի դարձնել մարդկանց՝ առանց բժշկին այցելելու կամ շտապօգնություն կանչելու։ Սարքի միջոցով հնարավոր կլինի 14 հետազոտություն կատարել։ Ստարտափը երրորդ տեղն է զբաղեցրել ներուժ ծրագրում, արժանանալով 10 միլիոն դրամ աջակցության։ Այստեղ մենք տեսնում ենք երկու պրոտոտիպեր, որ մենք ստացել ենք այս ծրագրի սահմաններում։ Այս դեպքում ունեն 3 տարբեր սենսորներ՝ էլեկտրոն ստետոսկոպ, կամերա և ջերմաչափ։ Էլեկտրոնային ստետոսկոպով մենք կարող ենք լսել աուսկուլտացիա իրականացնել սրտի, թոքերի, մագիստրալ անոթների, խոշոր զարկերակների, որովայնի, աղիների պերիստալտիկայի և պտղի սրտի բաբախի ձայները։ Սարքն ունի 5-ից ավելի սենսորներ, որոնք հավաքագրում են կենսաբանական տվյալներ։ Սարքի վրա առկա տեսախցիկի միջոցով հնարավոր է հետազոտել մաշկը, քիթը, կոկորտը և մարմնի այլ մասեր։ Համակարգը բաղկացած է 3 հիմնական մասերից՝ դա գործիքն է, դա ծրագրային ապահովումն է և հերաբժշկական ծառայությունն է։ Ծրագրային ապահովման մեջ մտնում է application-ը, հավելվածը, սերվերը և հերաբժշկական սերվիսի համար նախատեսված ուրեմն գործիքակազմը բժիշկների համար։ Ստարտափի զարգացման վրա աշխատում է մոտ 10 մասնագետ, թիմում կան ինժեներներ, մարքեթոլոգներ, բժիշկներ։ Հիմա մշակվում է ստարտափի ծրագրային ապահովումը։ Արտակը հույս ունի, որ մոտ ապագայում կկարողանա թեստավորել իր գաղափարը։